Ես սպիտակները գեղամա լեռներն են, անանտես այս հենանդեղ։ Հա, սպիտակ կատարն է, հա, սպիտակասար։ Սպիտակասար։ Սրանց գալիս է, արդեն հեռվում Վայոցձորն է։ Վայոցձորն է։ Մեր ասաց Սյունյաց լեռներն են։ Ներքևում արդեն այն մեծ բնակավայրը Նախիջևանը ինչ որ բնակավայր էր։ Սադարակը երևի, չէ՞։ Արաքսն է երևում։ Հա, արաքսը տեսանք։ Մենք էլ Ուրձի լեռներում ենք։ Արդեն մեր մեքենան չի երևում այստեղ։